Բարև ժողովուրդ ջան, այսօր ZNR Flux-ը իմ առաջին վիդեոն է։ Եւ այսօր մենք խաղանք Minecraft ով ոչխարներ ինձի պետք է գալու։ Եւ այսօր մենք խաղալու ենք Minecraft Challenge 100 գոյատևում։ Սա մենք օրերը կհաշվենք սերիաներով, սա առաջին վիդեոն է համ Minecraft-ի, համ իմ կանալում։ Դե ինչ, սկսեցինք։ Հիմա այս ոչխարներին ձեռով խփեմ, որովհետև մեզի բուրդ է պետք կռաված սարքելու համար, իսկ եթե կռաված չունենանք, գիշերը շատ ուշ կանցնի։ Համ էլ ես նոթբուքով նոր եմ Minecraft խաղում, դեռ տեղերը նորմալ չգիտեմ։ Դրա համար կարող եմ մեկ-մեկ չկարենամ նորմալ խաղամ։ Մնաց մի հատ բուրդ, ոնց այն են, բայց ստեմ, հա, էս էլի կար, ուզում էի ասի։ Հիմա եթանք ծառ քանդենք, որ փետ ունենանք։ Մենք որ բիոմ ենք, ֆորգ է։ Իմ ամենասիրած բիոմը էս է, ուղղակի անունը չի հիշում։ Էսի, էս է, ուղղակի կարելի ասել երկու բիոմների մեջտեղում ենք։ Քանդենք։ Ժողովուրդ ջան, եթե ուզում եք հաջորդ սերիաները նկարեմ և դուք տեսնեք, բաժանորդագրվեք իմ ալիքին, բայց զանգակը սխմեք, կարող եք բաժանորդագրվել առանց զանգակի և զանգակով, որ առանց զանգակի բաժանորդագրվում եք, ես հիմա վիդեո գցեմ, ձեզ մոտ չի ցույց տալու, իսկ եթե զանգակով ցույց կտա։ Եյ ենք անում, էսի փետ սարքենք, 32 հատ փետ ունենք, մի հատ վերստակ։ Ես չպետք է քան բաները հիմա գցեմ ստեղ։ Նո, հիմա ինձի մենակ վերստակն ա պետք։ Էսի կարանք սարքենք կարմիր գույն։ Ա, էսի սենց պիտի անեմ նոր։ Հիշում եմ, մի հատ ձև կար, որ սարքում էին բուրդը կարմիր գույն։ Կամ կռավատներ, բայց իմ հիշելով բուրդն էլ էր լինում։ Լավ, դե, չկա, չկա, մի հատ կիրկա սարքենք։ Իջնենք ներքև, քարից վեշեր վեկալենք, որ, ասում եմ քարից վեշեր, քար վեկալենք, որ քարից վեշեր սարքենք։ Այս ծառ տակը մի քիչ մութ ա, բայց դե։ Ահա, հասենք քարին։ Եթե այս վիդեոն հավանեք, կարող եք լայք գրել, լայք դնել և եթե ինչ-որ բան ուզենաք ասեք, օրինակի համար հաջորդ վիդեոյում ինչ սարքեմ, տուն կամ տունս որտեղ սարքեմ, կարող եք կոմենտներում գրել։ Բարձրացանք վերև, ինձի առաջին հերթին մի հատ կիրկա սարքեմ, բայց էլ երևի ստեղ չփորվենք, որովհետև ստեղ շատ մութ էր։ Չորս հատ էլ պալկա անենք, մի հատ էլ տապուր վերցենք մեզի։ Տապորով համ կխփեմ, համ ծառ կքանդեմ։ Հիմա կարամ համ էլ ոչխար սպանեմ, որ էս խիա ոչխարի մազերը, էս մասը սպիտակ, էս մասը ու չգիտեմ, բայց դե։ Էս ինչքան ոչխար կա ստե։ Լուրջ եմ ասում, որ ես առանց նկարելու խաղում եմ, մի հատ ոչխար չեմ տենում։ Ահա։ Հերիքը մեզի մսի համար էի քանդում, որ հետո սովածանանք, ուտելու բան ունենանք, բայց շատ ոչխարներ են։ Եկեք մի քիչ ուղղությանը փոխենք։ Տենանք ստեղ շախտա կլինի։ Ա, այնտեղ ավազ է։ Կարանք հիմա մի քիչ ավազ հավաքենք ուղղակի բանի համար, պատուհանի, որ տուն սարքեմ, պատուհան ունենանք, սիրուն լինի։ Այս կուրսիկը կարամ վերցեմ։ Այ չէ։ Օ, էսի շատ լավ է իմ համար կակտուսը, որովհետև մոտս ինչ զիբիլ ընկավ, մոտս եմ պահելու, իսկ սենց որ գցեմ կակտուսի վրա կկորի։ Մի վայրկյան տենամ էս բանում, էս վերսիայում էլ ա կորում, չէ՞։ Ինչ գցեմ, ինչ գցեմ։ Նո եկեք էսի գցենք։ Հա, կորում ա։ Էսի կարամ եկալեմ։ Մի 20 հատ հավաքենք, երևի լավ ա։ Վայ։ Ինչ այնտեղ վառվում։ 14 հատ ա, բայց էլի լավ ա։ Մի վայրկյան ընդհամ տենամ էդ ինչ էր վառվում։ Քարը վառվում էր։ Թույն։ Ինչ խոսք, եկեք էս ոչխարներին փրկենք։ Այն մեկը իրա խոդով փրկվավ։ Արա, էս կողմ մի արի։ Այ, էսի, ախ։ Վայ։ Չէ։ Ոչխարին փրկելու հաշվին մենք մեռանք։ Իմ հիշելով մենք սենց պիտի եթանք, մի վայրկյան եթամ վերջերս վեկալ եմ։ Հա, հեն ա անապատ։ Հուսով եմ վերջերս կգտնեմ։ Էլի այսքան վերջ չհավաքեմ։ Էս կողմի վրա էր, թե էն։ Մի վայրկյան հելնեմ ստեից նայեմ։ Չէ, ոնց որ թե էն կողմի վրա էր։ Հա, էն կողմի վրա էր։ Ну, մութը մի քիչ ուշ ա ընկնում, ոնց որ թե այս կան ժամանակ չի ընկել, բայց էդի ինչ խոսք լավ ա։ Ինչ խոսք, ես չեմ գտնում իմ վերշերը։ Ну, ես հիմա կարեի այսքան մանգալու տեղը նորից եթեի ծառ քանդեի, բայց եթե հիմա մոտակա 2 րոպեվա ընթացքում գտնեմ, ավելի կարճ ա։ Հենա, հենա, նորից այն կրակը։ Չեմ հասկանում, դե ինչա վառվում, բայց դե ոչխարին փրկելու պատճառով ես մեռամ։ Հուսով եմ վերջերս չընկե։ Լավ են։ Աչա։ Ինչ խոսք, մի քիչ վատ ա հնչում, որ ես նոր ոչխար էի սպանում, հիմի ուզեցամ փրկեմ։ Մի վայրկյան կռավատը դնենք։ Ու էլ ոչխար չեմ ուզում փրկեմ ես։ Էսի սենց։ Նոր չեմ հիշում։ Այլ ճիշտ չհասկացա ինչ ասի, ոնց որ թե ասի կռավատը դնենք։ Հալ գիշերը չինգի։ Պիտի ասեի վերջակը դնենք, կրավատ սարքենք։ Ինչ խոսքը մի էս իմ վրա շատ ազդում։ Այս ինչ ա վառվում։ Եկեք հանգցնենք։ Հուսով եմ մի հատ է չեմ մեռնի ես։ Այդ արդեն քնենք։ Հենան, ժողովուրդ ջան, նայեք, այնտեղ ոնց հասկացնեմ որտեղ փակագծերի մեջ գրած է դայ 1։ Էսի ոնց փակենք, բայց ես տապոր ու կիրկա ունեի, աշկիս դրանք վառվավ, հա, կամ վառվել է, կամ ընդ է, եթե միջև մի ընդ է, հավայ նորից չսարքեմ։ Էս կիրկեն ինձ այդքան է պետք չի։ Նայած էլի որ պետք է։ Հուսով եմ մի հատ էլ կարանք քանդենք, որ լավը չգա։ Հա, հեն է։ Ա, ես քար ունեի, չէի տեսել։ Այս խոտերի մեջ բանս կռավատն ու վերստակը գտնելը մի քիչ դժվար է։ Այ, ես չեմ ուզում խփեմ, միամիտ ստացվում է։ Կռավատը, հա, հեն է։ Այստեղ մի քիչ այսենց անեմ։ Թե չէ չեմ գտնում։ Ինչի սենց։ Ու սենց։ Նու կարանք մի հատ է թուր սարքենք։ Ոչ թե հենց թուր եմ ուզում, այլ պալշկս դրան հերքեց։ Եկեք կռավատի գույնը փոխենք։ Էսի սենց։ Էսի սենց։ Նորից չի լինում։ Իմ հիշելով պիտի լիներ, ես սենց արել եմ։ Ուղղակի արդեն հեռախոսի վրա։ Էսի հետ դնենք, ոչինչ, թող էսը սև մնա։ Ա, մեզի քարա պետք բան սարքենք, պեչկա, որ կարողանանք միսը եփենք, հաց ուտենք։ Հում էլ կարանք ուտենք, բայց տենց քիչ ա ուտելիք լցում, ես էլ սոված եմ։ Համ էլ ես ասեմ, որ իմ կանալում հնարավոր է շաբաթը 3-2 անգամ, ոչ թե հնարավոր է, այլ շաբաթը 2-3 անգամ վիդեո եմ գցելու, և ամիսը մեկ հնարավոր է 2 ժամ, 2 ժամանոց վիդեոներ գցեմ։ Եթե ակտիվությունը լավ լինի, վիդեոների քանակը արդեն կշատանան և ժամանակն է կշատանա։ Հիմա 15 րոպեի, 15-17 րոպեի կարգ եմ վիդեոները նկարելու, քանի որ դեռ նոր եմ YouTube-ում։ Հիմա սարքում ենք պեչկը։ Ուգլ չունեմ, բայց կարանք ուգլի տեղը փետ գցենք։ Էսի սենց։ 5 հատը հերիք ա երևի։ Թող սաղ չանի, բայց դե։ Դե ինչ, ես գնամ հիմա փորվեմ, իսկ մենք կհանդիպենք հաջորդ վիդեոյում։ Ցտեսություն։